Կալություն, հարգելի նախագահություն, հարգելի քաղաքացիներ, նոյեմբերի 9-ի Ճարաբաստիկ արձանհայտարարության ստորագրումից հետո իմ ունեցած բոլոր մակարդակի հանդիպումներում և Հայաստանի Հանրապետության նախագահի, և վարչապետի, և Արցախի Հանրապետության նախագահի, և Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ, ես բարձրաձայնել եմ ինձ համար շատ կարևոր հետևյալ հարցի մասին, թե ինչ է լինելու Վարդենիս Մարտակերտ ավտոճանապարհի ճակատագիրը։ Ինչու, որովհետև նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթում հստակ արձանագրված է, որ 9-րդ կետն է, որ տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը ապաշրջափակվում են։ Եթե ապաշրջափակման մասին ենք խոսում, ուրեմն նշանակում է, որ Վարդենիս Մարտակերտ ավտոճանապարհը պետք է ևս ապաշրջափակվի և գործի։ Ես արդեն դիմել եմ այս հարցով, ինչպես արտաքին գործերի նախարարին, այնպես էլ փոխվարչապետին, և հետևողական եմ լինելու, որպեսզի այս հարցը դառնա օր առաջ բանակցությունների քննարկման առարկա։ Եվ պետք է արձանագրել, որ համահայկական ջանքերով կառուցված այս ավտոճանապարհը ըստ էության հիմա ծառայում է ապաշրջափակման խոստում տված Ադրբեջանի միակողմանի ծառայում է Ադրբեջանին, իհարկե ռուսական կողմի ուղեկցությամբ։ Եվ մեզ էլ ոչինչ չի խանգարում, որ այս ավտոճանապարհը կարողանանք հասնել նրա վերագործարկմանը դարձյալ ռուս խաղապահների ուղեկցությամբ, որովհետև խաղապահ առաքելությամբ նրանք և նրանց դերը իսկապես անգնահատելի է։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ Գեղարքունիքի ու հատկապես Վարդենիսի տարածաշրջանում մի շարք բիզնեսներ էին բացվել, որոնց շեշտադրումը և ուղղվածությունը հենց այդ ավտոճանապարհի գոյություններ, և հիմա մի շարք բիզնեսներ ըստ էության հարվածի տակ են հայտնվել և կանգնած են փակման վտանգի առջև, որովհետև եթե ավտոճանապարհը չի գործում, բնականաբար հյուրանոցային տնտեսությունները, սննդի օբյեկտները, հասարակական մի շարք այլ օբյեկտներ ըստ էության փակվելու են, որովհետև այդ հատվածը դառնալու է երկրի վերջը։ Բացի այս տնտեսական վատ հեռանկարներից, նաև ինձ դիմել են բազմաթիվ վարդենիսցիներ, ճամբարակցիներ և մարտունեցիներ, ովքեր որ աշխատում են Արցախում, հիմնականում հանքարդյունաբերության ոլորտում և շինարարության ոլորտում, և նրանք նախկին 70-80 կիլոմետր տարածքը հատելու փոխարեն այսօր 400-500 կիլոմետր են անցնում, որպեսզի հասնեն Արցախ իրենց աշխատանքին։ Եվ այս իմաստով Դրմբոնի համայնքի բնակիչների դժգոհությունը խիստ արդիական է և պետք է օր առաջ իսկապես դա դառնա քննարկման առարկա։ Ես իմ հերթին հետևողական եմ լինելու, որ նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարության 9-րդ կետը գործի և փաստաթղթի ապաշրջափակման դրույթը կյանքի կոչվի։ Արցախը ևս պետք է ապաշրջափակվի։ Շնորհակալ եմ։